Ես նույն բանը պետք է կրկնեմ, այս պահի դրությամբ այն գործընկերները, որոնք չէին միացել, իրանց համար նույնը պետք է կրկնեմ, բայց դուք նշեցիք բերման ենթարկվելու հետ կապված, քաղաքացի ա եղել, ոչ ադեկվատ վարքագիծ է դրսևորել, ինքը ուղղակի տարածքից հեռացվել է։ Հիմքեր ներկայացվել են տարածքից հեռանալու։ Ոչ ադեկվատ վարքագիծ է ինքը դրսևորել, ուղղակի տարածքից հեռացվել է, ինքը բերման չի ենթարկվել, չի ձերբակալվել։ Ոստիկանները նրան նստեցին մեքենան եւ տարան։ Տարածքից հեռացվել է, ձերբակալված, ձեր նշած բերման ենթարկված քաղաքացի չկա, տարածքից հեռացված է։ Խնդրում ենք նոր ենք էլի մոտեցել, մի հատ կասեք, 11:08-ին է եղել ահազանգը, նախնական տվյալներով ահազանգը եղել է, որ սննդի կետում է բռնկվել հրդեհը, առևտրի կենտրոնի, այս պահին 14 մարտական հաշվարկ հրդեհաշրջման աշխատանքներ են իրականացնում, սկզբից հրդեհի բարդության բիզ 1 կանչով են ժամանել, այս պահին հայտարարված է հրդեհի բարդության թիվ 3 կանչ, եւ այս պահին հրդեհաշրջման աշխատանքներ են իրականացվում։ Քաղաքացիները տարհանվել են, այս պահի դրությամբ տուժածների վերաբերյալ տեղեկություններ չունեն։ Լինելու դեպքում հավելյալ կհայտնի։ Մարդ չկա այլևս, բոլորը տարհանվել։ Այս պահին չէ, այս պահին չէ ու հրդեհաշրջման աշխատանք է։ Բայց արդեն լոկալիզված։ Չեմ կարող ասել, բայց հրդեհաշրջման աշխատանքները ինտենսիվորեն շարունակվում են։ Շնորհակալություն։